բանտարկյալների չափանիշների սահմանում, որպեսզի հստակ լինի բոլոր ընդդիմադիր քաղաքական ուժերի կողմից այս կամ այն անձի նկատմամբ իրականացվող հետապնդումը քաղաքական կամ ոչ քաղաքական որակելու շրջանակներում։ Այդ անձանց իրավական պաշտպանության ապահովում կարևոր է։ Շատերը հետապնդվողներից սոցիալական լրջագույն խնդիրներ ունեն։ Ենթադրում եմ, որ օրինակ 5 երեխա ունեցող կինը, որ Արցախից է տեղահանվել, պիտի որ ունենա։ Ենթադրում եմ, որ շատ շատերը ունեն վարկեր եւ այլն եւ այլն։ Այդ մարդկանց որոշակիորեն նաեւ սոցիալական աջակցության հարց պիտի լուծվի, որովհետեւ այդ մարդիկ երբ բանտարկված են կամ տնային կալանքի մեջ են, իրանք չեն կարողանում աշխատել եւ չեն կարող իրենց տունը պահել։ Պլյուս լրացուցիչ է ծախսեր են։ Կարծում եմ այդ մարդկանց ուրեմն քեյսերը լուսաբանելու ուրեմն մեդիա գործիքներ պիտի ուրեմն աշխատացվեն, առնվազն բոլոր ընդդիմադիր ուժերի հետ աֆիլացված բոլոր լրատվականները բոլոր քաղաքական բանտարկյալներին պիտի անդրադառնան։